Շնորհակալություն հարգարժան նախագահող, հարգելի խորհրդարան եւ հարգելի հայրենակիցներ։ Բան դատախազ, դուք տապալվեցիք։ Եվ եթե դուք ձեզ չզանգեին ինչ որ փոխվարչապետ եւ դուք հետ չվերցնեիք ազգային ժողովից Նիկոլ Փաշինյանին պատգամավորական անձեռնմխելիության զրկելու ձեր միջնորդությունը, դուք այդտեղ եւս կտապալվեիք։ Դուք տապալվեցիք, որովհետեւ թե նախորդ անգամ դուք կատարել եք քաղաքական պատվեր նախորդ իշխանությունների, թե այս անգամ դուք կատարում եք քաղաքական պատվեր այն մարդու, որի համար 2018 թվականի ապրիլին միջնորդություն էիք ներկայացրել, մասսայական անկարգություններ, հա, հավաքներ երթեր, թույլատրված այդ հիմքով պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու համար։ Դուք այսօր հաստատեցիք, որ դուք քաղաքական պատվեր կատարող եք, եւ դուք այսօր հաստատեցիք, որ պատրաստ եք կատարել թե նախորդ իշխանության, թե այս, թե հաջորդիվ բոլոր հնարավոր իշխանությունների քաղաքական պատվերը։ Պարոն դատախազ, դուք տապալվեցիք, որովհետեւ փաստացի ընդունեցիք, որ ժամանակին Նիկոլ Փաշինյանին անձեռնմխելիությունից զրկելու հայցադիմումը կամ ի սկզբանե եղել է ոչ իրավաչափ, կամ էլ ոչ իրավաչափ է հետ կաչվել։ Պարոն դատախազ, դուք տապալվեցիք, որովհետեւ ընդունեցիք, որ փետրվարից ունենալով գործով ապացույցներ, սпасել եք 5 ամիս ազգային ժողով մտնելու համար, ենթադրաբար այդ ընթացքում տարբեր կողմերի հետ քաղաքական առևտուր անելու ակնկալիքով։ Պարոն դատախազ, դուք տապալվեցիք, որովհետև գործի հիմքերը ներկայացնելով չկարողացաք կոնկրետ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ որևէ փաստական ապացույց ներկայացնել, իսկ իր ներկայացրած շղթան փաստացի փակվում էր ավելի ցածր օղակների վրա։ Դուք տապալվեցիք, որովհետև դուք այստեղ փորձեցիք ծախսը, հա, ասել է Ծառուկյանը ծախս կանես, եւ Ծառուկյանը որևէ մեկին գումար չի տվել, դուք չկարողացաք ներկայացնել որևէ փաստ, որ Ծառուկյանը ինքը այսինչին տվել է գումար, եւ գոնե ունեցաք այնքան պարկեշտություն, որ չասեցիք, ասելա ձեն կգնեք կամ ընտրակաշատ ծախս անել, որ ես վստահեմ, որ դա եւս չի համապատասխանում իրականությանը։ Դուք տապալվեցիք, որովհետև ընդունեցիք, որ 17,000 մարդ, այլն էլ անուններով հայտնի ցուցակագրված, մասնակցել է ընտրակաշարքի գործընթացին, բայց դրանցից որևէ մեկի վերաբերյալ փաստացի, այդ մարդկանցից որևէ մեկը պատիժ չի կրում, ես չգիտեմ, թե այս ամենը ուր է տանելու, ես չգիտեմ այս ամենը ինչ բացահայտումների է բերելու, բայց մի բան կարող եմ ասել, որպես պետական պաշտոնյա եւ գլխավոր դատախազ, դուք այս դահլիճում այս պահին վերջացաք։ Ի վերջո, ձեր ներկայացրած այսպես կոչված չակերտավոր ապացույցների վերաբերյալ, ձեր բելած բոլոր ապացույցները չունեին արժանահավատություն։ Ով կարող է երաշխավորել, որ լրիվ ուրիշ գործով իբր հայտնաբերված թղթերը դուք չեք պատրաստել կամ դուք չեք խմբագրել։ Ով անթերականները բերեք նրանց ազգային ժողով, մենք նրանց հարցեր ունենք տալու։ Ով կարող է երաշխավորել, որ ձեր մատնանշած անձինք Ոմն Կիրակոսյան ու Ոմն Մուրադյան, ես դինելով Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի քարտուղարը, առաջին անգամ եմ նշում եւ զբաղվելով նաեւ մարզային կառույցներով, այս անձանց անունները, որոնք այդ անձինք Կիրակոսյան եւ Մուրադյան գործում նշվում է, որ իրենք որևէ կերպ չեն, ուրեմն, ակնարկել Ծառուկյանի անունը գործարքի մեջ կամ ճնշման տակ չեն տվել ձեր նշած ցուցմունքները։ Ովքեր են նրանք, ինչ հեղինակություն ունեն, ինչ անցյալ ունեն, ինչ նախկին քրեական գործերով են անցնում կամ չանցնում, արդյոք հարցակնվել են փաստաբանի մասնակցությամբ, ինչու պետք է հավատանք նրանց, տվեք մեզ այս հարցերի պատասխանները եւ մի թաքնվեք, մի փորձեք թաքնվել խրթին իրավական ձևակերպումների միջով։ Պարոն դատախազ, չի ստացվելու նաեւ իմ վրա քրեական գործ կարելու ձեր ջանքերը։ Դուք վատ դատախազ եք, դուք վատ իրավաբան եք, որովհետև դուք բարոյականություն չունեցող մարդ եք։ Քիչ առաջ ավարտվեց խուզարկությունը Հանրապետության 47 հասիում գտնվող կենտրոնական գրասենյակի իմ աշխատակազմում, ինչ որ լոլո եք գրել, հա, ահա ցնկ արծեմ, դե բնականաբար ձեր հետ սերտ համագործակցությամբ,
Նաև Զոհրաբյանի աշխատասենյակում կարող էին պահվել ընտրությունների ժամանակ ընտրողներին կաշառք տալու հանգամանքը հավաստող այլ փաստեր, ընտրացուցակներ, ընտրողներ։ Գիտեք, ինձ շատ բաներում կարելի է մեղադրել, ինչպես դուք նշեցիք, կարելի է մեղադրել էմոցիոնալ լինելու մեջ, բայց Նաիրա Զոհրաբյանը հենց այստեղի ձեռքը կկտրի, եթե ինչ-որ մեկը կապացուցի, որ Նաիրա Զոհրաբյանը կարող է ինչ-որ մեկին կաշառք տալ, և հա, ինչ-որ ես հիմա կփոխանցելու եմ ձեզ, ուրեմն քննություն, հա, պահանջելու եմ արդեն հայտարարություն հանցագործության մասին, որ ասում եք այս նյութում, որ հեռախոսազրույցներից մեկում Նաիրա Զոհրաբյանն ասել է, դե փաստորեն այս ժողովուրդը առանց ընտրակաշարքի Բարգավաճ Հայաստանին ձեն չի տալիս, էլի, այսինքն դա ապացուցում է, որ դուք երկու տարի, առնվազն երկու տարի շարունակ լսել եք իմ հեռախոսները, ինչում ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, ես այս ամենը, ինչ որ կատարվում է այստեղ, զուգահեռաբար ուղարկելու եմ եվրոպական բոլոր կառույցներին, իրենք արդեն իրենք են անհանգստացած, իրենք երեկվանից, գիշերվանից դիմում են մեզ, տվեք օնլայն, ուրեմն հղումները, որ մենք հետևենք նիստին, և ուղարկեք բոլոր նյութերը, այդ որ ուզում եք ին վրա այսպես գործ սարքել, գիտեք, ես հասկանում եմ, որ դուք իրավական ֆուտուրիզմի և իրավական սյուրռեալիզմի առումով անցել եք նախկիններին, գոնե նրանք, որ գործ էին կարում և գալիս էին այստեղ, գոնե ինչ-որ իրավական տրամաբանություն փորձում էին դնել, դուք այստեղ թափահարում էիք թուղթ, և երբ որ հարցրեց, չգիտեմ, Գևորգն էր կարծեմ, Գորգիսյանի ընկերներից, այս ասում էր, ինչի փետրվարին ունեիք, ասում էիք, որտև ահա այս փաստաթուղթը մեր ձեռքը ընկել է նոր, դա փաստաթուղթ չէ, A4 ֆորմատի վրա տպած թուղթը, այս իմեջում դրեցի, այսպիսի նույնքան իրավական հավաստիություն ունի, որքան իմեջում դրածը, որ ես գրեցի, որ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ ես կազմակերպել եմ Ջորջ Քենեդու սպանությունը, և կատարելու համար Արման Բաբաջանյանին տվել եմ 10,000 դրամ Ջորջ Քենեդու սպանությունը կատարելու համար։ Ձեր այս կներեք, Արման Բաբաջանյանը հրաժարվեց, ձեզ տվեցի։ Լրություն, դարություն։ Ուրեմն ձեր այստեղ թափահարած A4 ֆորմատի վրա սարքած էքսելը, տվեք մի հատ էքսելով, գրանք իմ կաբինետ, 3 րոպեում սենց թուղթ սարքեմ, նույնքան իրավական արժեք ունի, որքան այս իմ ձեռքի թուղթը, որի հիմա ես կկարդամ, որը առնվազն գոնե բարոյական և գեղագիտական արժեք ունի, Չարլզ Բուկովսկի։ Միջին մարդ Արարատի մեջ այնքան դավաճանություն, ապելություն ու բռնություն կա, որ ցանկացած օր կբավականացնի ցանկացած բանակի։ Լավագույն մարդասպանները սպանության դեմ քարոզողներն են, լավագույն ատողները սեր քարոզողներն են, լավագույն պատերազմողները խաղաղություն քարոզողներն են, աստծուն քարոզողները չունեն աստված, խաղաղություն քարոզողները չունեն խաղաղություն, խաղաղություն քարոզողները չունեն սեր, զգուշացեք քարոզիչներից, զգուշացեք ամենագետներից, զգուշացեք նրանցից, ովքեր կամ ատում են աղքատությունը, կամ հպարտ են դրանով, զգուշացեք նրանցից, ովքեր սիրում են գովերքել, որովհետև իրենք ուզում են գովերքվել ի պատասխան, զգուշացեք նրանցից, ովքեր սիրում են գրաքննություն, որովհետև իրենք սարսափում են իրենց չիմացածից, զգուշացեք նրանցից, ովքեր մշտական ամբոխ են փնտրում, որովհետև իրենք մենակ ոչինչ են, զգուշացեք միջին տղամարդուց և զգուշացեք միջին կնոջից, զգուշացեք նրանց սիրուց, որովհետև նրանց սերը միջին է, նրանց սերը գոլ է ու միջին է փնտրում, բայց նրանց ատելության մեջ կա մի հանճար, ատելության հանճար, որը լրիվ հերիք է քեզ սպանելու համար, ցանկացածին սպանելու համար, նրանք չունեն մենության կարիք, նրանք չունեն հասկանալու կարիք, նրանք կփորձեն կործանել այն ամենը, ինչը տարբերվում է իրենց ունեցածից։ Գագիկ Ծառուկյանն էստեղ ասեց, որ ինքը որևէ բանի առջև չի ընկրկելու։ Ես որպես Բարգավաճ Հայաստան հուսակցության պատգամավոր, որպես պատգամավոր և քաղաքացի հայտարարում եմ, որևէ բանի առաջ չեմ ընկրկելու, ինձ հնարավոր չէ վախեցնել, ինձ հնարավոր չէ սպառնալ, ինձ հնարավոր չէ ինչ-ինչ կոմպրոմատային նամյոքներով ինձ ձայնը լրացնել, չի լինելու այդպիսի բան, վերջի շնչի վրա էլ ասելու եմ այն, ինչ մտածում եմ, արեք ինչ ուզում եք, բայց մի բան մի մոռացեք։ Գիտեք, հոգեբանության ամբողջ դպրոցներ են աշխատել հատկապես 21-րդ դարում այն բանաձևի վրա, թե ինչպես մնալ մարդ
անմարդկայնության այս պայմաններում։ Ահա ես իմ հորդորը ես կուղեմ իմ քայլ խմբակցության պատգամավորներին, իմ ընկերներին իմ քայլ խմբակցության, որոնց մեջ ես ունեմ շատ ազնիվ, շատ պարկեշտ ընկերներ։ Մտածեք այս ամենի մասին, որովհետև գալու է անպայմանորեն գալու է պատասխանատվության պահը, ինչպես նախկինները մտածում էին, որ անպատժելի են, անքննելի են, անքննադատել էին, տեսակ ինչ եղավ, գալու է այդ օրը։ Ես վստահ եմ, որ այդ օրը հեռու չէ։ Պարոն դատախազ, մենք ձեզ հայտնում ենք անվստահություն, դուք ինչպես Նիկոլ Փաշինյանի ժամանակ, երբ որ գալիս էիք մեր գործընկեր Նիկոլ Փաշինյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու, կատարել եք նախկին իշխանության քաղաքական պատվերը, հիմա էլ դուք կատարում եք նույն այդ իշխանության քաղաքական պատվերը, չի հաջողվելու, ձեր ոչ մի խոսքը վստահություն չի ներշնչում։